ինչպես են ստանում իսկապես բուրումնավետ սուրճի համը։ Դա պարզ է, ինչպես 1-2-3-4։ Ընտրում ենք սուրճը ծակման մայրցամաքից, Աֆրիկայից։ Բովում ենք ցածր ջերմաստիճանով և ավելի երկար, որ ավելի ընդգծված համ ունենա։ Աղում ենք ցածր պտույտներով, որ տաքությունից սուրճի համը չկորի։ Փաթեթավորում ենք անմիջապես և սպառում ենք 3 ամսվա ընթացքում։ Աֆրիկյան սուրճ, պարզապես բուրումնավետ սուրճ։